Ken Mosesyan, duk yevs Fransiayi hraparakumek, Artsakha, Artsakhtsi ints nistvets vor viravor, bayts kangnats'e ir yerkrum, ir hoghin yev chi patrastum tsegaspamel. Hertsa men e, khntrem zer tesaketa. Իմ տեսակետը հետևյալն է, որ երբ դեռ հրապարակին չէի մոտեցել, ես աղմուկը հող լինի, կարևոր է դա այսօր, ես լսեցի Մոնթե Մելքոնյանի ելույթը, դա մի հարցազրույց է, որը կարելի է ասել հրանոթների ներքո ես եմ արել, իմ հարցազրույցն է։ Եվ ես հուզվեցի շատ, վերհիշեցի նաև այն պահը, թե ինչպես ինքը հրավիրեց, եւ մենք միասին ճաշեցինք այդ փոքրիկ մի խուցեր կառուցած, ձեռքով պատրաստած խուցեր։ Եվ այդ պահերը ես չեմ մոռանում, եւ նաև Ազգալյանին տեսա, որին նույնպես առնչվել եմ։ Ուզում եմ ասել, որ այսօրվա տեսակետը մեզանից յուրաքանչյուրի հոգում պետք է լինի հետևյալը, որ մենք չպիտի թուլանանք, որ մենք չպիտի մեր ուժերը ջլատենք նաև, մենք պիտի օր նորի ավելի ուժեղանանք, համախմբենք և կարողանանք մեր թշնամուն հասցնել մեզ համար շատ կարևոր հարվածը, որովհետև միչև մենք չհարվածենք, նա չի կարող մեր կողմերից հեռանալ, որովհետև այս շեն աշխարը նա կարծում է, թե իրեն է պատկանում, շատ սխալ, շատ թյուր կարծիք ունի մեր թշնամին իր մասին, որովհետև նա դեռ չի ճանաչում կամ լավ չի տեսել հայոց բազկի ուժը, պետք է մենք այդ բազկի ուժը ցույց տանք, և կգա այդ օրը, եւ այդ օրը կգա, գուցե հենց այսօր այդ օրն է։ Տիկին Մովսեսյան, ես չգիտեմ, դուք հասցրեցիք երեք տեսնել Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի քայլերը, իրենք քայլում էին հարյուրավոր տիկնապահներով, ինչի ցուցադրում էր դա։ Վախկոտության, վախի, նսեմության, ապազգայնության, ստորության հերթական դրսևորում։ Եվ մենք ներկա էինք, Օհանդուրյանը մեր մեծ բարեկամն էր, իմ հերոսներից, և անպայման ուզում էինք ներկա լինել, բայց մենք նույնպես խուսափեցինք, որպեսզի հանկարծ չմերձենանք, չմոտենանք այդ խմբին, բայց տեսանք ինչպես դուք տեսաք և գարշանք ապրեցինք, գարշանք։ Հայ մարդ արթնացել է այլևս։ Այլևս արթուն է հայ մարդը և իրավունք չունի հակառակը, հակառակ պարագային իրավունք չունի, նա պետք է արթուն մնա առայն պահը, երբ կծածանվեն հաղթական դրոշները մեր երկրում, ի Հայաստան և ի Սյուրս։ Շնորհակալ եմ, շնորհակալ։